Ընդունել-ի բարեկամներ, ուզում եմ հիշեցնել, որ Աստղիկ բուժկական կենտրոնում որոշ ժամանակ առաջ սկսեց աշխատել հայ-իսրայելական վերարտադրողական կենտրոնը, որը ղեկավարում է աշխարհում շատ հայտնի իսրայելցի բժիշկ պրոֆեսոր Ռաուլ Օրվիետոն։ Ես շատ ուրախ եմ, որ կարող եմ օգտագործել իմ մեծ փորձը այս ոլորտում Հայաստանի բնակչության համար։ Իմ գործունեության երկար տարիների ընթացքում ունեցել եմ հազարավոր դեպքեր, երբ մեր ջանքերը բերել են հաջողությանը և արդյունավետ ավարտի երեխաների աշխարհ գալու։ Կարծում եմ, որ իսրայելական և հայկական բժշկության համագործակցությունը կլինի շատ արդյունավետ և կներշնչի շատ մեծ հույսեր։ Մենք վերարտադրողական բժշկության մասին շատ ենք խոսել և երևի հիշում ենք, որ պատճառը անպտղության լինում է ոչ թե միայն կնոջ մոտ եղած ինչ-որ խնդիրների, այլ նաև տղամարդկանց, և պետք է ձեզ ասեմ կամ հիշացնեմ, որովհետև շատերը դա գիտեք, որ տղամարդկանց առողջությամբ զբաղվում են հիմնականում անդրոլոգները։ Ինչ է անդրոլոգիան, եկեք մի անգամ էլ հիշենք։ Ուրոլոգիան ընդհանրապես, եթե մենք բովանդակենք ուրոլոգիայի տերմինը, մասնագիտությունը, որը զբաղվում է կանանց միզային համակարգով և տղամարդկանց միզասեռական համակարգի հիմնականով վիրաբուժական խնդիրներով։ Անբաժանելի մաս է իհարկե կազմում այստեղ անդրոլոգիան, այսինքն գիտություն, որը զբաղվում է սոսկ տղամարդու սեռական համակարգի ախտարումներով և բնականաբար բուժումներով, լինի դա վիրաբուժական, թե կոնսերվատիվ բուժումներ։ Անդրոլոգիայի հիմնական խնդիրները, որոնք իհարկե առաջանում են, կապված են շատ դեպքերում անպտղության հետ, անպտղություն, որը պայմանավորված է այսպես կոչված տղամարդու գործոնով, և կան տարբեր ախտարումներ, որոնց ժամանակ լինում են հորմոնալ խախտումներ, լինում են սերմի որակի խախտումներ, վիրաբուժական ինչ-որ խնդիրներ, որոնք պետք է կորեկցիայի ենթարկվեն։ Այդ բոլոր խնդիրներով զբաղվում են անդրոլոգները, իսկ քանի որ դա փաստացի նախկինում եղել է ուրոլոգիայի անբաժանելի մաս, իսկ հիմա արդեն ավելի նեղ մասնագիտացում է դառնում, աշխարհում գրեթե բոլոր տեղերում հիմնական ուրոլոգներն են զբաղվում անդրոլոգիայով և դառնում են անդրոլոգներ կամ ռեպրոդուկտոլոգներ, որոնք զբաղվում են այս նեղ մասնագիտական ճյուղով։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է Աստղիկ բժշկական կենտրոնի ուրոլոգ, անդրոլոգ Արամ Ադամյանը։ Բարև ձեզ, բժշկ Ադամյան, շնորհակալություն, որ եկել եք։ Երբ որ մենք ասում ենք ուրոլոգ, մենք միանգամից պետք է մտածենք, որ նա նաև անդրոլոգ է, թե ինչ-որ մի տես մասնագիտացման անհրաժեշտություն կա ուրոլոգի համար։ Բարև ձեզ, դոկտոր Դավիթ, նախ շնորհակալ եմ հրավերի համար, կարծում եմ հետաքրքիր զրույց կստացվի, քանի որ ինքնին թեման արդեն իսկ հետաքրքիր է անդրոլոգիան։ Ուրոլոգ անդրոլոգ լինելու համար իհարկե պետք է վերապատրաստումներ անցնել, շարունակական կրթություն ստանալ և այնուհետև ձեռք բերել այդ մասնագիտացումը անդրոլոգի, և կարծում եմ, որ յուրաքանչյուր ուրոլոգ չէ, որ զբաղվում է անդրոլոգիայով, և անպատասխան գիտելիքներ և մասնագիտական հմտացումներ են պետք անպատասխան անդրոլոգիով զբաղվելու համար։ Բժիշկ Ավոյանը, Աստղիկ բժշկական կենտրոնի ուրոլոգիայի բաժնի վարիչը, որին մենք շատ հարգում ենք, որ այս տաղավարում եղել է բազմաթիվ անգամ, նա մոտավորապես, այսպես ասած, արագ թվարկեց այն գործառույթները, որը բնորոշ է անդրոլոգին։ Հիմա մենք եկեք արդեն մանրամասենք, անդրոլոգը զբաղվում է տղամարդու սեռական ոլորտի առողջությամբ։ Կուզենայի մանրամասնել, որ անդրոլոգը զբաղվում է տղամարդու առողջությամբ, այսպես ասած, և հիմնական ուղղությունները դրանք տղամարդու անպտղությունն են, սեռական ֆունկցիայի գնահատումը և խանգարումների տարբեր տեսակի բուժումներն են,
Զբաղվում է ինչպես նաև հիպոգոնադիզմով, այսպես կոչված տղամարդու եւ այլ ուղություններով։ Հիպոգոնադիզմ բացատրեք ինչ է։ Հիպոգոնադիզմը դա անդրոգենային կամ այսպես կոչված տղամարդու սեռական հորմոնների անբավարարությունն է։ Եվ ինչի է դա բերում։ Դա բերում է իհարկե սեռական տղամարդու հատկանիշների, կորստի, թարիքի հետ զուգընթաց, տեղյունում սեռական հորմոնների անբավարարություն, որը բերում է համապատասխան հատկանիշների կորստի։ Դա ինչպես կարելի է հայտնաբերել, դա հենց միանգամից ծնվելուց է երևում, որ երեխայի մոտ այդպես է, թե հետագայում է գոյություն ունի տարեցների այսպես կոչված հիպոգոնադիզմ եւ ԻՑՆ հիպոգոնադիզմ, իհարկե դրանք փոքր այլ թեմաներ են եւ սա լայն թեմա է, լայն սպեկտր է զրուցի եւ կարծում եմ մենք չենք կարող մանրամասնել բոլորը։ Կարելի է խոսել միայն տարիքային հիպոգոնադիզմի մասին, երբ որ տարիներին զուգընթաց տեստոստերոնի տղամարդու սեռական հորմոնի քանակը նվազում է։ Ըստ հետազոտությունների մոտ տարեկան 0.2-ից մինչև 2% նվազում է տեղյունում տեստոստերոնի, տղամարդու սեռական հորմոնի եւ համապատասխան դա առաջին հերթին արտահայտվում է լիբիդոյի անկումով, սեռական ցանկության անկումով, մազացածկույթի վերացումով, մազաթափությամբ եւ այլն եւ այլն այդ բոլոր հատկանիշներով։ Այսինքն բավականին նկատելի կլինի ինչ որ մի փոքր նկատի կտելի կանգատները կլինեն։ Որոշ հատկություններ ա ձեռք բերում, մի քիչ որը մոտեցնում ա իրան կնոջ կոնֆիգուրացիայի, դեռ երբ որ դա չի նկատվում ակնհայտ ձևով, ինչ որ բաներից կարող է ենթադրել նման տեսակի անձնավորությունը, որ պետք է դիմել բժշկի եւ պետք է զբաղվել դրանով։ Դրան նշված կանգատներն են այդ բոլորը, այսինքն սեռական թուլություն, սեռական ցանկության անկում, մազաթափություն, ալոպեցիա կոչված ա, անդրոգենային, ընդհանուր հոգնածություն, դա նույնպես բնորոշ է, իհարկե սա ոչ սպეციფიկ կանգատ է, բայց ամեն դեպքում այս ռացիոններին բնորոշ է։ Ճարպակալում, ինչպես նաև հնարավոր է կոտրվածքներ, ոսկրային համակարգի թուլություն եւ այլն, եւ այլն, այսինքն ավելի մասնագիտական խիստ մոտեցումն է պահանջում։ Լավ, բժիշկ Արամ, եկեք հիմա մի քիչ ավելի գնանք դեպի այլ բարդությունները այդ տեսակի ռացիոնների մոտ, ուժառուների մոտ։ Այ դուք ասացիք սեռական ֆունկցիան, դե ուրոլոգները զբաղվում են նաև էրեկտիլ դիսֆունկցիայով, երևի անդրոլոգները ավելի խորացած են այդ հարցերին մոտենում, դա ինչ խնդիր է։ Նախ պետք է սահմանենք ինչ է էրեկտիլ դիսֆունկցիան։ Էրեկտիլ դիսֆունկցիան դա այն վիճակն է, երբ ռացիենտը չի կարողանում հասնել եւ պահպանել էրեկցիան, որը անհրաժեշտ է սեռական ակտ կործելու իրակործելու համար։ Այսինքն եւ դա մշտական է։ Այսինքն մեկ դեպքը դեռ եւ որակել էրեկտիլ դիսֆունկցիա չի կարելի։ Բոլորի մոտ էլ դա կարող է լինել եւ հավանականություն որ կա որ կլինի։ Էրեկտիլ դիսֆունկցիան դա անոթանյարդային ֆունկցիա է, որը հսկվում է հորմոնների կողմից, կատարում է հարթ մկանների թուլացում եւ կավերնոս մարմինների արոնալեցում։ Այսինքն իմ ասացից բխում է, որ սա մի ֆունկցիայի պատասխան չէ։ Եվ հետևաբար էրեկտիլ դիսֆունկցիայով չպետք է զբաղվի մեկ բժիշկ, դա կլինի ուրոլոգ, անդրոլոգ կամ սեքսապաթոլոգ եւ այլն եւ այլն։ Այնուհետեւ ես կմանրամասնեմ ավելին էրեկտիլ դիսֆունկցիայի հետ կապված որոշակի խնդիրներ, երբ որ մենք անցնենք ռիսկի գործոններին։ Դե եկեք անցնենք։ Էրեկտիլ դիսֆունկցիայի ռիսկի գործոնները առաջին հայացքից նույնն են, ինչ որ սիրտանոթային հիվանդություններին։ Այսինքն սա մեզ որոշակի հուշում է տալիս, որ էրեկտիլ դիսֆունկցիան կարող է հետագայում մեր համար կանխորոշիչ գործոն լինել, որպես սիրտանոթային հիվանդությունների հետագա ախտորոշման եւ կանխարգելման աթերոսկլերոզը կարող է լինել պատճառներից մեկը։ Էրեկտիլ դիսֆունկցիայի ռիսկի գործոններն են ինստինքյան ձեր նշած աթերոսկլերոզը, արտաքին ազդեցության ազդակները, վնասակար գործոնները, դրանք են ծխախոտի օգտագործումը, ալկոհոլի օգտագործումը, հիպերլիպիդեմիան, արյան մեջ լիպիդների բարձր քանակը, շաքարային դիաբետը, ինչպես նաեւ ամենակարևորներից, որ ուզում եմ նշեմ, դա թույլ ֆիզիկական ակտիվությունն է։ Կոսկոշված մտածած կյանքը, սակավաշարժություն, սակավաշարժությունը։ Այս բոլորը բնորոշ են սիրտանոթային հիվանդությունների նույնպես, այսինքն սա նույնպես համարվում են ռիսկի գործոններ հստակ ախտորոշված սիրտանոթային հիվանդությունների համար, եւ մի մեծ հետազոտություն է կատարվել, մուլտիցենտրիկ կրկնակի կույր հետազոտություն, ըստ որի ախտորոշել են, որ էրեկտիլ դիսֆունկցիան կարող է լինել կանխորոշիչ ֆակտոր գործոն 5 տարի վաղեմության սիրտանոթային հիվանդությունների ախտորոշման հարցում։ Այսինքն եթե ռացիենտը մեզ դիմում է էրեկտիլ դիսֆունկցիայով, որը որ հիվանդություն չեն կարող համարել, այլ սիմպտոմ է նազուտ, պետք է մենք հասկանանք ինչն է պատճառը, եւ տարեցների մոտ, որոնք որ երիտասարդ չեն, պետք է կատարեն ավելի խորը հետազոտություններ առաջին հերթին սիրտի իշեմիկ հիվանդությունը ժխտելու համար։ Այ եկեք հիշենք, որ աստղի բժշկական կենտրոնը հանդիսանում է մուլտի դիսցիպլինար, այսպես ասենք, բազմա ուրեմն պրոֆիլային, եւ հենց աստղի բժշկական կենտրոնը, երբ որ դիմում է նման տեսակի գանգատներով բուժառուն, գիտեք ինչ, նա կարող է դիմել սովորական
պոլիկլինիկ կամ ինչ-որ բան, ուրոլոգը կամ սեքսոպաթոլոգը կզբաղվի այդ հարցերով, առանց խորանալու թե իսկ ինչ ես պետք է անեմ, եթե հանկարծ պարզվի, որ սրտի հետ էլ կապված նման երևույթներ կան։ Ձեր մոտ այդպես չի, դուք մի անգամից կարող եք կոմպլեքսային հետազոտություն անել և փաստորեն պարզվի, որ այդ մարդուն պետք է ստենդավորում անցկացնել, որովհետև հասկանալի է, որ էրեկտիլ դիսֆունկցիայով պետք է զբաղվել, բայց իր վատթարացման իր վիճակի և անգամ մահվան պատճառը կարող է լրիվ ուրիշը լինել։ Այսինքն դուք այսպես մտածելով, հասկանալով, թե ինքը ինչ է բերում, մարդուն փաստորեն շատ բանից փրկում է։ Այո, աստղի բուժական կենտրոնում մենք մեզ ավելի ապահով ենք զգում, քանի որ ունենք այն բոլոր մասնագետները, որոնք կարող են մասնակցել մեր բուժումներին, այսինքն յուրաքանչյուր խնդրին տալ համապարփակ մուլտիդիսցիպլինար մոտեցում։ Ճիշտ կարամ, նայեք, ես ինչ եմ ուզում ասեմ, ես իզուր չէր, որ հիշեցի սեքսոպաթոլոգներին, որովհետև եթե ինչ-որ մարդու մոտ կան խնդիրներ սեռական կյանքի հետ իր կապված, ինքը ոնց որ ընդունված է, որ սեքսոպաթոլոգին դիմի, մենք չենք գտնում, որ դա սխալ է, բայց հիմա ասեք, օրինակ անդրոլոգի չափը, ինչքանով անդրոլոգը կարող է օգնել նման վիճակներում և ինչքան սեքսոպաթոլոգը, տարբերություն կա թե չէ, թե ոչ մի նշանակություն չունի, թե ում ենք դիմում։ Ամեն դեպքում սահմանափակումներ չպետք է դրվեն, և երբ որ պացիենտը դիմում է նմանատիպ գանգատով, կարևորը ուղեցույցային, այսպես կոչված պրոտոկոլային մոտեցում ցույց տրվի և կատարվեն այն բոլոր հետազոտությունները, որոնք որ անհրաժեշտ են պացիենտի բուն խնդիրը ախտորոշելու համար։ Կարծում եմ, որ սեքսոպաթոլոգը ևս կարող է զբաղվել էրեկտիլ դիսֆունկցիայով, սակայն երբ որ խնդիրը հասնում է որոշակի վիրատական միջամտությունների կամ արդեն կարիք կա մուլտիդիսցիպլինար մոտեցման, այսինքն այլ մասնագետների միացման, պետք է իհարկե համագործակցել ուրոլոգ-անդրոլոգի, սրտաբանի, էնդոկրինոլոգի, գինեկոլոգի, ինչու՞ չէ նաև զուգընկերու հետ կապված խնդիրների հետ։ Այսինքն սա պահանջում է բազմաթիվ բժիշկների համագործակցություն հարցի լուծման տրման նպատակով։ Ինչքան ես գիտեմ, այդ դեպքերում, երբ որ նույն համարյա պատճառն է ինչ-որ իշեմիկ հիվանդության, այդպես էլ ենթադրենք այդ էրեկտիլ դիսֆունկցիայի, կրկին կատարվում է այսպես կոչված շունտավորում, չէ՞, կա տենց մեթոդ։ Այդպիսի մեթոդ կա, սակայն հետազոտությունները ցույց են տալիս, որ նա շատ արդյունավետ չէ տարեսների շրջանակում։ Ինչպես ենք մենք ախտորոշում անդամի, առանդամի, անոթային խնդիրը։ Կատարվում է առանդամի արհեստական էրեկցիա և ուլտրազայնային հետազոտություն, սոնոգրաֆիկ հետազոտություն, համապատասխան պարամետրներն են գնահատվում, և եթե կա անոթային խնդիր, ապա ձեր նշված վիրատությունը կիրառելի է, բայց փորձերը ցավոք սրտի ցույց են տալիս, որ արդյունքները այդքան էլ լավը չեն։ Ավելի արդյունավետ են, երբ որ կա խնդիր տրավմայի հետևանքով երիտասարդ պացիենտի մոտ, որը ստացվել է համապատասխան զարկերակի տրավմա, այդ պացիենտների մոտ, երիտասարդների մոտ արդյունքները ավելի գոհացուցիչ են, քան տարեսների մոտ։ Բայց դե ամեն դեպքում պետք է լինի մասնագետ, որը դա տիրապետում է և ինքը գիտի, որ արժե անել, չարժե անել։ Կարելի է նշել, մենք մի փոքր հեռացանք բուն էրեկտիլ դիսֆունկցիայի բուժման տեսանկյունից, արդեն հասել ենք երրորդ խումբ մոտեցման բուժումները, դա հենց երրորդ էշելոնային մոտեցումը, դա համարվում է առանդամի պրոտեզավորում առանդամի։ Դա միայն կատարում են ուրոլոգ անդրոլոգները, այսինքն դա պահանջում է խիստ մասնագիտական մոտեցում, վիրաբուժական հմտություններ, ինչու՞ չէ նաև այդ սարքի համապատասխան առկայություն, որը ցավոք սրտի Հայաստանում այդքան կիրառելի չէ զուտ բարձր գնի պատճառով։ Մենք կարող ենք հորդորել մեր հեռուստադիտողներին, որոնք հիմա միգուցե դիտում են և գտնում են ինչ-որ մի պատճառ, որ իրենք ուզենան դիմել, որ հանգի վստահորեն դիմեն ձեզ և ստանան բոլոր տեսակի բուժօգնության ձևերը։ Միանշանակ, դոկտոր Դավիթ, որովհետև մենք աշխատում ենք աստղի բժշկական կենտրոնում, ուրոլոգիայի բաժանմունքը աշխատում է խիստ համագործակցելով եվրոպական և ամերիկական ու ամերիկյան ուրոլոգիական ասոցիացիաների հետ։ Մենք թարմացումներ ստանում ենք գրեթե ամեն օր, այսինքն այդ բազիսի վրա թարմացումները արդեն իսկ մեզ օգնում են, որպեսզի պացիենտներին ցույց տրվի այն նույն մոտեցումը, նույն ախտորոշման մեթոդները, նույն բուժումները, ինչ որ կատարվում է եվրոպական և ամերիկյան երկրներում։ Պացիենտը, երբ որ դիմում է էրեկտիլ դիսֆունկցիայով, առաջին հերթին պետք է պացիենտից հավաքել մանրակրկիտ անամնես, այսինքն հասկանալ, ինչ աշխատանքով է նա զբաղվում, ինչ գործունեությամբ է զբաղվում, արդյոք սպորտով զբաղվում է թե ոչ, և ընդհանրապես ծխախոտի, ալկոհոլի մոտեցումները և այլն և այլն։ Եվ ընդհանրապես բուժման տակտիկայում առաջին ընտրության բուժումը համարվում է կոնսերվատիվ մոտեցում, այսինքն պահպանողական մոտեցում առանց որևիցե դեղորայքի։ Պացիենտին առաջարկվում է ֆիզիկական ակտիվություն, սպորտով զբաղմունք,
ալկոհոլից հրաժարվել, պետք է նշել այստեղ, որ ալկոհոլի չարաշահումից հրաժարվել։ Իսկ ալկոհոլի չարաշահում համարվում է այն քանակը, յուրաքանչյուր խմիչք, մենք գիտենք, որ չափվում են իրենց գավաթներով, այսպես կոչված, երկրորդ, երրորդ գավաթից սկսված, դա համարվում է չարաշահում։ Իշխան Ադամյան, դուք հիշեցիք անպատվությունը, և եկեք մենք հիմա մի անգամ էլ հիշեցնենք մեր հերոստատիտողին, որ ասեք բժշկական կենտրոնում արդեն գործում է վերարտադրողական կենտրոն, որի ղեկավարն է Իսրայելից հրավիրվող շատ հայտնի Իսրայելում ռեպրոդուկտոլոգ Ռաուլ Օրիետտոն, որը գալու է տարին մի քանի անգամ այդ պրոցեսներին ղեկավարի, և մենք սպասում ենք շատ լավ արդյունքներ, բայց հիմա դուք ասեք, նա հիմնականում զբաղվելու է կանանցով, որովհետև այդ արհեստական արտամարմնային բեղմնավորումը արվում է կնոջը։ Տղամարդկանց թիվն էլ ինչքան է, ասեք։ Դոկտոր Դավիթ, նախ կուզեի սահմանել ինչ է անպտղությունը։ Անպտղությունը դա սեռական ակտիվ զույգի մոտ 1 տարվա ընթացքում, ակտիվ հարաբերությունների ընթացքում, 1 տարվա ընթացքում հեղության բացակայությունն է։ Սեռական ակտիվ զույգի մոտ, ուզում նշել դա։ Որոնք չեն պաշտպանվում և չեն օգտագործում որոշ կոնտրացեպտիվ միջոցներ։ Անպտղության մեջ տղամարդկանց դերը մեծ է։ Նախկինում այդ դերը մի փոքր անտեսվում էր և հիմնական խնդիրը վերաբերում էին կանանց իմաստով, բայց տղամարդու դերը ուղեցույցների վերջին տվյալները ԱՀԿ-ի կողմից սահմանված կազմում է 50%, բայց այստեղ շատ մի հետաքրքիր, այսպես ասած, նյուանս կա։ Այն զույգերը, որոնց մոտ կնոջ մոտ ֆերտիլությունը բավականին բարձր է, այսինքն հղյանալու հավանականությունը և այդ ֆունկցիան կնոջ մոտ բավականին բարձր է, հնարավոր է կոմպենսացնի տղամարդու մոտ առկա անպտղության այդ խնդիրը, և այսպիսով հղիությունը տեղի ունենա։ Այդ իսկ պատճառով մեծ մաս դեպքերում տղամարդու խնդիրը, տղամարդու ֆակտորը գործոնը անտեսվում է։ Եվ ասացիցս ինչ է հետևում։ Հետևում է այն, որ զույգերին պետք է հետազոտել միաժամանակ, միևնույն կենտրոնում, այսինքն կենտրոնը պետք է զբաղվի և տղամարդու առողջությամբ, և կանանց առողջությամբ։ Եվ մենք Փառք Աստծո Աստղի բժշկական կենտրոնում ունենք այսօր այդ կենտրոնը, իսրայելական վերարտադրողական կենտրոնի հետ համատեղ։ Կենտրոնի ղեկավարը Ռաուլ Օրիետոն է, պրոֆեսորը, բժիշկը, որի հետ մենք մշտական կապի մեջ ենք օնլայն, այժմ նա Հայաստանում չէ, և մենք տղամարդկանց հարցով զբաղվում ենք, և այդ հարցաթերթիկները, անկետանները բոլորը լրացնում ենք ուղեցույցներին համապատասխան, կատարում ենք զննումները, կատարում ենք բոլոր բուժումները Օրիետոյի հետ համաձայնեցված։ Այսպես կարող եք ասել, բժիշկ Ադամյան, որ եթե զույգը եկավ, արդեն եկավ, հասավ ձեզ, դա նշանակում է, որ համաձայն ուղեցույցների պրոտոկոլն ամեն ինչ հենց այդպես էլ կարվի։ Երկուսն էլ կհետազոտվեն, արդեն կգնահատվեն վիճակները և կնոջ, և տղամարդու, և ըստ դրա կսկսի կատարվել այն բուժագործությունները, որոնք ճիշտ ձևով կբերեն այդ բալիկի ծնվելուն։ Այո, դա է։ Արդեն բժշկական կենտրոնում, երբ որ զույգը գործում հիվանդանոց, արդեն իսկ տեսակավորում է կատարվում պացիենտների, և գինեկոլոգ ռեպրոդուկտոլոգը կապտվում է անմիջապես ուրոլոգ անդրոլոգի հետ, և տղամարդուն ուղարկում է հետազոտության։ Տղամարդու անպտղության գործոնը պարզելը շատ ավելի հեշտ է, քան կանանցը։ Ընդհանրապես մեկ անալիզով մենք կարող ենք նախնական ինֆորմացիա ունենալ, արդյոք տղամարդը կապ ունի այդ անպտղության հետ, թե ոչ։ Դե մի հատ ասեք, ինչն է պարզ սերմի հետ կապված հարցը։ Սերմի որակական քննությունն է, այսպես կոչված սպերմոգրաման, որը պետք է հանձնվի ճիշտ եղանակով լաբորատոր քննությունը, պետք է լաբորատոր քննություն ճիշտ ձևով կատարվի, այսինքն լաբորատորիայում ճիշտ ձևով հետազոտվի, այնուհետև ցուցանիշները ինտերպրետացիա ենթարկվեն ճիշտ ձևով ուրոլոգ անդրոլոգի կողմից։ Եվ համապատասխան շեղումների առկայության դեպքում, երբ որ կա սերմի մեջ որոշակի շեղումներ, հետագա հետազոտությունները նոր ցուցված են։ Այսինքն որևիցե այլ հետազոտում նախապես անել հիվանդին պացիենտին պետք չէ։ Մի խոսքով դա խոսում է նրա մասին, որ շատ ժամանակ չի ծախսվի անիմաստ հետազոտությունների և կնոջը շատ երկար հետազոտելով, եթե հանկարծ մի անգամից պարզվի, որ ակնհայտ է, որ տղամարդու մոտ է պատճառը, և դուք որոշում եք, թե այդ սպերմոգրաման ինչպես լավացնեք, ինչքան ավելի շատ բերեք նորմայի, դա կանեք դեղերի միջոցով, կանեք ինչ-որ բան, թե ուղղակի մեխանիկական, ինչքան ես գիտեմ, հնարավոր է հարստացնել սերմը, կամ էլ վերցնել ուղղակի բջիջը սերմը և X-ի մեթոդով կատարել այդ արտամարմնայինը։ Այո, ըստ սպերմոգրամայի տվյալների մեր մոտոցումները արդեն իսկ ընտրվում են, և եթե տղամարդու մոտ սերմի որակի շեղում որևիցե չի նկատվում, հետևաբար արդեն խնդիրը կնոջ մոտ է։
Եթե նկատվում է որոշակի շեղում, ապա փոշտի ուլտրաձայնային հետազոտությունը եւ հորմոնալ քննությունները համարվում են ստանդարտ ռուտինային, այսինքն սա ցուցված է կատարել այդ բոլոր հիվանդներին, որոնց մոտ կա սերմի որակի շեղումներ։ Ինչպես նաեւ պետք է աջակցվեն սեռական ճանապարհով փոխանցվող բորբոքումները, ինֆեկցիաները, սեռավարակները, այսպես կոչված, եւ հետագայում, եթե մենք ունենք լուրջ խնդիր սերմի որակի շեղման, այսինքն կա ազոսպերմիա կամ ասպերմիա, կամ ունեն կոնցենտրացիայի բավական ցածր թիվ, այդ դեպքում ցուցված է գենետիկ հետազոտություններ, քրոմոսոմային աբերացիաների անոմալիաները հայտնաբերելու համար։ Գոյություն ունի այսպես կոչված AZF միկրոդելեցիա տեստը, որը որ բավականին խիստ ուշադրության է արժանի, նույն ձերնշված X-ի մեթոդի կիրառման համար, եւ այդ պացիենտները, որոնք որ գնում են այդ մեթոդին, պարտավոր են այդ տեստը անցնել, եթե ունեն խիստ ցածր կոնցենտրացիա, որովհետեւ դա ինչ է նշանակում։ Այդ գենը պատասխանատու է սպերմատոգենեզի համար, տղամարդու սեռական բջիջների հասնացման եւ ձեռավորման համար։ Այդ գենի որոշակի անոմալիաները կամ միկրոդելեցիաները այսպես կոչված բերում են սպերմատոգենեզի խանգարման, և ունենում ենք լուրջ խնդիր, որը որ փոխանցվում է Y քրոմոսոմի միջոցով, հետևաբար այդ զույգի հետ պետք է նստել եւ զրուցել, հասկանալ, որ այդ խնդիրը հնարավոր է փոխանցվի տղային, տղա երեխային, բայց ոչ աղջկան։ Միայն համաձայնությունից հետո նոր արդեն կատարվում է X-ի էկո մեթոդը։ Բժիշկ Ադամյան, շատ լավ էր, մեր եզրակացությունը նրանում է, որ ASCII բժշկական կենտրոնը ամպտղության հարցը լրիվ տիրապետում է եւ բոլոր տեսակի, ուրեմն, և առանց ոչ մի կասկածի կարելի է դիմել եւ հույս ունենալ, որ լավ կլինի ամեն ինչ։ Անդրոլոգիայի էլ ինչ կա, որ կարելի է դիմել ձեզ եւ ստանալ ինչ-որ լուծում։ Որպես ուրոլոգ վիրաբույժ կուզենայի ավելի մանրամասն զրուցել մի փոքր վիրատական մեթոդների մասին, թե որպես օգտակար օգնություն X-ի էկո մեթոդի համար, թե որպես ինքնին ամփոփության բուժման նպատակով կատարվող։ Վարիկոցել են բոլորից հայտնի այդ խնդիրն է, որը կարելի ասել պոպուլյացիայում հանդիպում է մոտ 11-ից 15% տղաների մոտ։ Իսկ այն պացիենտների մոտ, որոնք ունեն սպերմոգրամայի շեղումներ, տոկոսը հասնում է մինչև 25-ից 30%, այսինքն նրանք ունեն վարիկոցելի համակցված։ Վարիկոցելեն պետք է վիրահատել խիստ ցուցումներով միայն։ Այսինքն այն դեպքերում, երբ ունենք տվյալ իպսիլատերալ ամորձու հիպոտրոֆիա, երբ ունենք ցավ դիսկոմֆորտ տվյալ կողմից եւ երբ ունենք սերմի որակի խանգարում, և պետք է վիրահատել սուբկլինիկական վարիկոցելը, որը միայն հայտնաբերվում է ուլտրաձայնային դուպլեքս քննությամբ։ Դուք կորոշեք, էլի ով կգա, ասի չէ, ինձ վիրահատեք։ Պետքա կվիրահատեք։ Նշեմ, որ խիստ ցուցումներով պետք է վարիկոցելը վիրահատվի։ Դա է հորդորս, և իհարկե հարկ է նշել, որ ASCII բժշկական կենտրոնում վարիկոցելի վիրահատությունը իհարկե կատարվում է նորագույն մեթոդներով, ինչպես անտեգրատ տրանսկրոտալ սկլերոթերապիան, այնպես էլ միկրովիրաբուժական եղանակով այդ միկրոսկոպի տակ բոլոր անոթների կապումը։ Մյուս վիրաբուժական մեթոդներից կուզենայի նշել, անպայման նշեմ, X-ի էկո մեթոդի համար մեզանից պահանջվող այդ սերմի էքստրակցիան, սերմի դուրսբերում ամորձուց կամ մակամորձուց կամ սերմնածորանից եւ հանձնումը հետագա սառեցման կամ անմիջապես մեթոդի կիրառման համար կատարվում է, ինչպես ամորձուց սերմի էքստրակցիա, ասպիրացիա, այնպես էլ միկրովիրաբուժական մեթոդով, սա անպայման ուզում եմ նշել, որ միկրոսկոպի տակ մենք տեսնում ենք եւ վերցնում ենք այն հատվածներից սերմը, սպերմատոգեն էպիթելը, որը ավելի հարուստ է սպերմատոզոիդներով։ Եվ ուղարկում ենք արդեն իսկ էկոբաժին հետագա արհեստական բեղմնավորման հնարակով։ Հոյակապ է, Բժիշկ Ադամյան, այստեղ նստած էր Մարինա Մկրչյանը, ռեպրոդուկտոլոգիայի ձեր բաժնի վարիչը, և նա, երբ որ խոսեց, պատմեց ամեն ինչ, մենք եկանք այն եզրակացության, որ մեր մյուս հանդիպումը ճիշտ կլինի անել արդեն, երբ որ մի քանի երեխա ծնվեն, դե մենք գիտենք, որ բնությունը հատկացրել է դրա համար 9 ամիս, և մենք համբերատար կսպասենք, և դրանից հետո մենք կրկին կհանդիպենք, որ արդեն դուք ձեր կողմից կասեք, թե ինչքան մարդու պետք եկավ այդ ամեն ինչ, ինչ որ այսօր խոսացինք, ինչ պետք եկավ Ռաուլ Օրիետոյի ուրեմն մասնակցությունը այս ամեն ինչում։ Այսինքն մենք հիմա որոշ ժամանակ տալիս ենք, որ դուք հանգիստ աշխատեք եւ մենք սկսենք տեսնել արդյունքները։ Շատ շնորհակալություն, Բժիշկ Ադամյան, սիրելի բարեկամներ, մենք շարունակենք հաղորդումը։ Սիրելի բարեկամներ, հետևությունը որն է, որ ASCII բժշկական կենտրոնում սկզբից մինչև վերջ կարելի է լուծել ամպտղության հարցը։ Սկզբից մինչև վերջ ինչու եմ ասում, որ այնինչ որ ամպտղությունը կարող է բուժվել, այնինչ որ այդ հրաշքը երեխա կոչվող կծնվի, բայց կծնվի հենց նույն աստղիկում։
Այսինքն դա մեծ առավելություն է, երբ որ բուժ հիմնարկը ամբողջովին իրեն վրա վերցնում է պատասխանատվությունը սկզբից մինչև վերջ։ Չեն կարող ասել, ինչի գնացիր սրա մոտ, այ եթե դու գայր եւ այլն, այդպիսի բան չի լինի։ Բոլոր մասնագետները կան, հղիությունը տևում է 9 ամիս, 9 ամսվա մեկ ինչ ասես կարող է լինել, կարող են լինել եւ բարդություններ, որոնք հղիության հետ են կապված, եւ բարդություններ, որոնք կապված չեն, այնուամենայնիվ ասիկ բժշկական կենտրոնը բազմապրոֆիլ լայն է, դուք գիտեք, որ աշխատում են լավագույն մասնագետները մեր երկրի, եւ բոլոր հարցերով կարող են լինել կողքը ընտանիքի եւ այսպես ասած բերեն հասնեն այն լավագույն երջանիկ վիճակին, երբ որ ընտանիքը կունենա երեխա։ Սիրելի բարեկամներ, հայտնի է, որ արդեն շուրջ 1 տարի է Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնում գործում է DMI կոնսուլտատիվ ախտորոշիչ բաժինը, որը հագեցված է նորագույն տեխնիկայով, անգամ կան այդպիսի տեխնիկայի օրինակներ, որոնք չկան մեր ամբողջ տարածաշրջանում, եւ մի քանի օր առաջ մեկնարկեց Novilas լազերի կիրառությունը այդ բաժնում։ Եկեք լսենք Գերմանիայից եկած մասնագետին։ Այսօր առաջին անգամ պատիվ ունեմ հյուրընկալվելու Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի DMI կոնսուլտատիվ ախտորոշման բաժնում, որը ղեկավարում է բժիշկ Էմմա Ծառուկյանը։ Երեկ մենք իրականացրեցինք բազմաթիվ լազերային բուժումներ։ Ես կցանկանայի նշել, որ շատ հիացած եմ բժիշկ Էմմա Ծառուկյանի մասնագիտական հմտություններով եւ ունակություններով։ Novilas-ը հնարավորություն է տալիս պլանավորելու բուժումը, հիմք ընդունելով տարբեր հետազոտություններից ստացված պատկերները։ Ի տարբերություն այլ համակարգերի, այստեղ հնարավոր է ներմուծել այնպիսի կարևորագույն տեղեկատվություն, ինչպիսիք են ակնահատակի ֆլուրեսցենցիային, OCT, ICG եւ այլ պատկերներ, եւ ուղղորդվելով այդ պատկերներից ստացված տվյալներով կարող ենք շատ ճշգրտորեն պլանավորել եւ իրականացնել բուժումը։ Ավելի պատկերավոր կարծիք կազմելու համար Novilas-ը համեմատենք այլ լազերների հետ։ Այլ լազերները նման է ստանդարտ թղթային քարտեզների, որից օգտվելու ժամանակ պետք է անընդհատ նայել քարտեզին, հետո ճանապարհին, հետո նորից ստուգել, թե արդյոք ճիշտ եք շարժվում խճճված երթևեկության մեջ։ Նավիգացիոն լազերի դեպքում դուք հնարավորություն ունեք ուղղորդված ձևով անսխալ հասնել ձեր նպատակակետին։ Շնորհիվ ներմուծված պատկերների օգտագործման Novilas-ը հնարավորություն է տալիս բացարձակ նվազագույնի հասցնել ակնահատակի կողմնակի վնասները։ Ակնահատակի կողմնակի վնասների բարձր հավանականությունն այլ լազերների մոտ կապված է կարևորագույն պատկերների ներմուծման և օգտագործման հնարավորության բացակայության հետ։ Հիվանդի արդյունավետ բուժման համար բժիշկը պետք է տեսնի ոչ միայն ակնահատակի պատկերը, այլ նաև տեղեկատվություն ունենա խորքային շերտերի մասին։ Համակարգը հնարավորություն է տալիս պահպանելու ներմուծված ամբողջական տեղեկատվությունը եւ իրականացված բուժման արդյունքները, ու որոշ ժամանակից երբ հիվանդ վերադառնում է ստուգման, ապա հնարավորություն կա ստուգելու եւ համեմատելու արդյունքները նախկին վիճակի հետ եւ անհրաժեշտության դեպքում իրականացնել նոր վիրահատական միջամտություն։ Այնինչ հնարավոր է անել այլ լազերներով, հնարավոր է անել Novilas-ով։ Այնինչ չեն համարձակվում անել այլ լազերներով, հնարավոր է անել Novilas-ով։ Այն դեպքերում, երբ ներարկումներն անօգուտ են, կիրառվում է Novilas լազերը։ Միաժամանակ ուզենայի նշել, որ այստեղ հիվանդների մեջ շատ բարձր մաս են կազմում դիաբետիկ ռետինոպաթիայով հիվանդները։ Այդ պատճառով սա ճշգրիտ տեղն է Novilas լազերային սարքի գտնվելու համար, քանի որ այն ամբողջությամբ թվային է բուժման պլանավորման համար։ Շատ ճշգրիտ է եւ ամենաապահով լազերն է։ Շնորհիվ միջազգային ճանաչված մասնագետների տեղեկատվական ցանցի, բժիշկ Սարուկյանը նրանց հետ բարդ դեպքերը քննարկելու հնարավորություն ունի։ Ես արդեն կապվել եմ աշխարհում ճանաչված մասնագետների հետ, որոնք մեծ ցանկություն են հայտնել համագործակցելու այս կենտրոնի հետ, քանի որ այստեղ կան շատ առանձնահատուկ դեպքեր։ Բժիշկ Ծառուկյանը 3 այդ մեթոդով մի քանի բուժում իրականացրեց, եւ մենք մեծ դրական արդյունքների ակնկալիք ունենք։ Մենք համոզված ենք, որ այս բուժման մեթոդն ակնահատակի լազերային բուժման ապագան է, բայց լավագույն արդյունքը ստանալու համար պետք է ունենանք լավ բժիշկ։ Ես պետք է շատ գովասանքի խոսքեր ասեմ բժիշկ Ծառուկյանի մասին եւ ակնկալում եմ շատ արդյունավետ համագործակցություն։ Մասնավորապես մենք այժմ մտածում ենք մի շարք համատեղ միջազգային ծրագրեր իրականացնելու ուղղությամբ եւ օգտագործելով նրա փորձն ու բուժման օրինակները ուսուցանելու համար այլ երկրների բժիշկներին։ Ուրախացնում է այն, սիրելի բարեկամներ, որ երկրում կան երիտասարդ մասնագետներ, որոնք պատրաստ են աշխատել նորագույն տեխնիկայով։ Դա ներշնչում է հավատ եւ վստահություն, որ մեր բժշկությունը, իսկ այժմ մենք խոսում ենք ակնաբուժության մասին, կզարգանա միջազգային ուղեցույցներին համահունչ։ Ես կուզենայի մի քանի օրինակներ ցույց տալ այն հիվանդությունների բուժման վերաբերյալ, որոնք հնարավոր է իրականացնել Novilas համակարգի օգնությամբ։ Առաջին հերթին մենք կարող ենք իրականացնել բուժում ցանկացած դիաբետիկ ռետինոպաթիայի հիվանդության, մասնավորապես մենք կարող ենք ներմուծել ակնահատակի հաշտության քարտեզը, որը մեզ ցույց կտա, թե որտեղ է սկսվում հիվանդությունը, ինչ փուլում է այն գտնվում եւ իրականացնել
դարձնել անհատական բուժում այդ առանձնակի դեպքի համար։ Սա նույնպես մեր համակարգի եզակի հատկություններից է և կոչվում է օստիթիով ուղղորդվող բուժում։ Մենք կարող ենք իրականացնել հատուկ մակրովարկյանային պուլսացիայով ակնահատակի լազերային բուժում, որն ամբողջությամբ անվնաս է և վերջին 3 տարիների կլինիկական ուսումնասիրությունները հստակ ցույց են տալիս այս մեթոդի արդյունավետությունը։ Պետք է նշել, որ ամբողջ գործընթացը թափանցիկ և ապահով է, ոչ միայն բժշկի, այլ նաև հիվանդի համար։ Հիվանդը բուժման բոլոր փուլերում հնարավորություն ունի տեղեկանալ, թե ինչ է իրականացվելու և ինչ արդյունք է ակնկալվում։ Մենք ունենք շատ կարևոր գործիք, ինչպիսին է անվտանգության գոտիների նշումը, որով մենք նշում ենք ակնահատակի այն հատվածները, որտեղ չի կարելի իրականացնել լազերային միջամտություն, որի դեպքում բացառվում է տեսողությանը վնասելու հավանականությունը։ Պատկերացրեք, եթե բուժման ընթացքում հիվանդը հանկարծակի այլ ուղղությամբ է նայում, այլ համակարգերում կարող են հեշտությամբ վնասել նրա տեսողությունը, բայց մեր համակարգում մենք ունենք ոչ միայն անվտանգության գոտիներ, այլ նաև ունենք ակնահատակին հետևելու համակարգ, և եթե հիվանդը այլ ուղղությամբ է նայում, համակարգը ավտոմատ կանգնում է։ Սիրելի բարեկամներ, շատ ուրախալի եղեք։ Վիճակագրությունը ցույց է տալի, որ շաքարախտով հիվանդների 80%-ից ավելը այդ բարդությունը ունեն, որը կոչվում է ռետինոպաթիա, հենց այդպես էլ կոչվում է շաքարախտային ռետինոպաթիա։ Դա ցանցաթաղանդի փոփոխություններն են, որոնք բերում են հետագայում կուրության։ Այդ բարդության ուխտադրուշությունը կայանում է նրանում, որ հիվանդը երկար ժամանակ դրա մասին չի զգում։ Տեսողության ոչ մի պարամետրը առանձնապես չի փոխվում։ Եվ երբ որ դա փոխվում է, երբ որ արդեն հիվանդը տեսնում է, որ ինքը վատ է տեսնում, դա հատուկ սիմպտոմներ ունի, դրա մասին ավելի լավ է ասեն ակնաբուժները, արդեն լինում է ուշ ինչ տեսակետից, որ ռետինոպաթիան հասնում է այն փուլին, երբ որ փոփոխությունները անվերադարձ են։ Հարբուխը դա քթի խորոչի բորբոքումն է, որը տարբերակում ենք սուր և քրոնիկ վիճակների և ունենք ալերգիկ։ Երեխաների մոտ հանդիպում է հաճախակի ադենոիդիտ հիվանդությունը, որը պայմանավորված է քթմպանային նշիկի հիպերտրոֆիա և բորբոքման հետ։ Պետք է ձեր ուշադրությունը ներկայացնեմ ռինորին դեղանյութը, որը իրենից ներկայացնում է իզոտոնիկ և անտիսեպտիկ լուծույթ։ Ռինորինը ունի բակտերիոցիտ, հակավիրուսային և հակամիկրոբային ազդեցություն, իսկ որպես իզոտոնիկ լուծույթ նա միկրոէլեմենտների խառնուրդ է, որը վերականգնում է քթի խորոչի նորմալ ֆիզիոլոգիան և լորձի արտադրությունն է կարգավորում։ Ռինորինը օգիրառում են սուր ռինիտների, քրոնիկ, ալերգիկ ռինիտների և ադենոիդիտի ժամանակ։ Սա կարող է կիրառել որպես բուժական միջոց և որպես պրոֆիլակտիկ, եթե ասենք կան շրջակա միջավայրում վիրուսային հիվանդություններ, այդ դեպքում կարելի է օրեկան 2 անգամ 2 փչոց կիրառել, մոտ 2-ից 3 շաբաթ որպես պրոֆիլակտիկ։ Բուժական նպատակով կիրառում ենք 2-ից 3 փչում օրական 3 անգամ և կարող ենք միջև 1 ամիս կիրառել։ Այս 1 ֆլակոն է 50 դոզա է պարունակում, այսինքն ամբողջական 1 ամսվա համար բավարար է։ Ռինորին դեղանյութը կիրառվում է 0 տարիքից սկսած երեխաների մոտ, հղիների մոտ և կերակրող մայրերի մոտ։ Այն բավականին անվնաս է, քանի որ չի ներծծվում և ընդհանուր ազդեցության մեխանիզմ չունի, ազդում է տեղային և բացի այդ երեխաների մոտ որպես կիրառվող սփրեյ այն անվտանգ է, քանի որ սփրեյը իրենից ներկայացնում է ցող։ Եվ երեխաների մոտ բացի բուժական որպես միջոց, կիրառում ենք նաև որպես մաքրող միջոց, քթի խորոչը խոնավացնելու և մաքրելու համար, քանի որ այն վերականգնում է քթի նորմալ ֆիզիոլոգիան։ Սիրելի բարեկամներ, Հելիոս բժշկական կենտրոնում աշխատում է մեր երկրի լավագույն սեքսոպաթոլոգներից մեկը Կարեն Թոփչյանը, որը ներկայացնում է մի սարք, որը պետք է տղամարդկանց, դրա մասին մենք արդեն խոսեցինք մեր հաղորդման սկզբերում, էրեկտիլ դիսֆունկցիա կոչվող, պետք է ձեզ ասեմ, որ ժողովրդի մեջ դա անվանում են իմպոտենցիա, դա շատ ուրեմն ոչ ժամանակակից արդեն արտահայտություն է, հիմա բժիշկները այդպես էլ չեն ասում, բայց որ մենք պատկերացնենք, որ խոսքը հենց դրա մասին է գնում և դոկտոր Թոփչյանը մեզ կներկայացնի լուծումներից մեկը։ Սեքսոպաթոլոգիան դա բժշկության մի բնագավառ է, որը զբաղվում է սեռական բոլոր տեսակի խախտումների ծագումնաբանությամբ,
զարգացումներով, ընթացքով, բուժման եղանակներով և պրոֆիլակտիկայով։ Հիմնականում մեր աշխատանքային ոլորտում մենք զբաղվում ենք բոլոր տեսակի սեռական խախտումներով տղամարդկանց, այն թվում ցանկության կորուստի կամ շատացման հետ, էրեկտիլ դիսֆունկցիայի վաղաժամ կամ երկար սեռական գործողության հետ կապված խնդիրների, հեշտանքի հետ կապված խնդիրների, քրոնիկ բորբոքային պրոցեսների խնդիրների հետ կապված և կանանց սեռական բոլոր տեսակի խնդիրները, սեռական ցակունցան կորուստ և սեռական գործողության որակի անկում, որը կապված է գրգռման գործողությունների հետ կամ հեշտանքի կամ բավարարման խնդիրների հետ։ Եվ ներկայացնում ենք մենք նորամտություն առողջապահական համակարգում Հայաստանի, որը կոչվում է ցածր ինտենսիվության հարվածալիքային ֆիզիոթերապևտի գեղանակ, որը իրենից ինչ է ներկայացնում։ Դա մի ֆիզիկական ազդեցություն է, որի ժամանակ առնանդամի կավերնոս մարմիններում և նրա անոթային համակարգում շատանում են անոթային զարգացման գործոնները և նրանց ռեցեպտորները և առնանդամի անոթային համակարգի էնդոթելի մակարդակի շատանում է ազոտի օքսիդի քանակը, ինչպես մենք գիտենք, հիմնական էրեկցիա առաջացնող նյութն է։ Այս մեթոդը կիրառվում է համաշխարհային բոլոր զարգացած երկրներում, ԱՄՆ-ում, Եվրոպայում, Ռուսաստանում և արդեն 8-10 տարվա փորձ կա աշխատանքային և այս մեթոդի դրական ազդեցությունը ցույց են տվել անկետային այն միջազգային ստուգումները, էրեկտիլ դիսֆունկցիայի ինդեքսի այն դեպքերում, երբ որ այդ պրեպարատները ֆոսֆոդիեստերազայի խմբի պրեպարատները, այն Լևիտրան, Սիալիսը, Վիագրան չեն ունեցել դրական ազդեցություն այդ հիվանդների վրա։ Այս մեթոդը ունի իր ստույգ ցուցումները, որը որ իրենից ինչ է ներկայացնում, դա նախ և առաջ էրեկցիայի որոշակի խախտումներն է, որը որ պետք է հաստատագրված կամ հաստատված լինի որոշակի անոթային ստուգումների ժամանակ, ունի այսպեսի ցուցում, դա պերոնի հիվանդությունն է, որը որ դա իրենց ինչ է ներկայացնում, երբ որ մի հատվածը սկլերոզի ենթարկվում և առնանդամի ծռվածություն է առաջանում, և ունի ցուցում քրոնիկ որոշակի պրոստացիտների, աբակտերիալ պրոստացիտների ժամանակ, ու այդ բոլոր երեք այդ պաթոլոգիաների խմբերի ժամանակ ունի ստույգ լավացում, իհարկե դա որպես օժանդակ միջոց պետք է մենք համարենք, բուժման համադրելով իհարկե դեղորայքային բուժումը, հոգեթերապիան, և այս մեթոդի առավելությունն այն է, որ սա ամբուլատոր է, չի պահանջվում ցավազրկում, չունի մեծ բարդություններ, նա ցավոտ չի, կատարվում է 3-5 պրոցեդուրա, ամեն պրոցեդուրան կատարվում է շաբաթը 1 անգամ, և ստուգման ինդեքսը ցույց է տվել, որ 72.4% դեպքերում այն պացիենտները, որոնք որ չեն լավանում որոշակի այլ միջոցներով, ունեն ստույգ բավարար լավացումներ, այսինքն դրական ընթացք իրենց բուժման մեջ։ Իհարկե այս պրոցեդուրան ունի իր հակացություններն էլ, դա չարվորակ ուռուցքներն են, որոշակի սրտանոթային խնդիրներ, ծանր ինֆեկցիոն պրոցեսներ, լյարդի և երիկամի բարդ ինչ-որ իրավիճակներ և մակարդելության խախտումներ։ Մնացած բոլոր դեպքերում պետք է բժիշկը որոշի այս պրոցեդուրայի անհրաժեշտությունը և իհարկե ես նորից կրկնեմ, որ սա չի փոխարինում այլ մեթոդներ, սա մեր ավելյալ որոշակի առաջընթեր մի հատ ինչ-որ միջոց է մեր հիվանդների սեռական կյանքի որակը բարձրացնելու համար։ Այս բուժման եղանակը մեր Հայաստանի սեքսոլոգիական ծառայության համար նորամուծություն է և մենք առաջարկում ենք մեր ազգաբնակչությանը դիմել Հելիոս կենտրոն և ստանալ որակյալ բուժօգնություն։Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, հագեցված հաղորդում ստացվեց, շնորհակալություն, ստեցություն, մի հիվանդացեք։